Ողջույն հարգելի հեռուստադիտողներ եւ համացանցի հետեւորդներ, բարև Սուրեն։ Ողջույն Դավիթ։ Օթանավական կողքը Վենայսի, թե Բրբանկի, չգիտեմ, կարևոր չէ։ Եվ Դավիթ Բոփո հերախոս էիք փնտրում եւ ասացիք, որ խանութները փակ են, կարողացաք գտնել։ Ոչ, ի դեպ պանդեմիայի պայմաններում Լոս Անջելոսում, այո, շատ ռեստորան, ավելի ճիշտ բոլոր ռեստորանները փակ են։ Նույնիսկ Apple-ի խանութն է փակ ամբողջ Լոս Անջելեսով։ Online-ն է պետք պատվիրել, Դավիթ։ Online-ը առաջորդվանց ասում եմ, պատվիրի ես կբերեմ ինձ հետ։ Այսօր մեզ Հրաչյա Առաքելյանն է Սուրեն սպասում, ծանրամարտիկ է եւ Գինեսի ռեկորդների գրքի բազմակի անգամ ռեկորդներ է սահմանել, նույնիսկ չեմ հիշում 12, 13, այո, հետաքրքիր է։ Տեղում կպարզենք։ Գնանք պարզենք, Դավիթ։ Կարծում եմ հետաքրքիր հաղորդում կստացվի, գնացինք։ Ողջույն Հրաչյա։ Բարի օր ձեզ։ Չեն սպասում հարթումն է ձեզ փորձում բացահայտել։ Երևանից հյուրեր սպասում եք։ Իհարկե։ Հաճախ են գալիս։ Վերջին անգամ 17 թվին են եկել։ Հեռուստատեսությունից երևի թե առաջի անգամ են գալիս։ Հեռուստատեսությունից եղել եմ երկու անգամ եկել, բարև ձեզ։ Սուրեն։ Հրաչ։ Դավիթ։ Ուրախ եմ, Դավիթ ջան։ Հրաչյա, ինձ հետ արքե փողոցում մի փոքր նկարանում իրականացնենք, հա, եթե կարելի է։ Եվ ես ինչու եմ ուզում փողոցում նկարենք, որովհետև տեսնում եմ մի մեքենա, որը որ Միացյալ Նահանգներում երևի թե եզակի մեքենաներից է, չգիտեմ Վոլգա կա թե չկա։ Կարծեմ մի 3 հատ կա, 3 կամ 4 հատ։ Կալիֆորնիայում։ Այո։ Պարզ է։ Եվ ինչպես է այս մեքենան հայտնվել այստեղ։ Ձեզ հետ միասին է եկել։ Չէ, առանձին եկավ 2006 թվին։ Ընդեղից առա ուղարկեցին 2006 թվից մոտ սա գրանցել եմ, նորմալ իրավունքների մեջ է մեքենան, կարողանում քշեմ որտեղ որ ցանկանամ։ Ոչ մի խնդրեմ չունի։ Իսկ այդ արագընթաց ճանապարհներին արդարացնում է իրեն։ Աջ կողմի վրա ավեմ, քշեմ որ բոլոր անցնեն ինձնից։ Չէ, լրիվ ինքն է իր բոլոր գործանային լրիվ իր ապրանքներով, ոչ մի ոչ մոտորի վրա գործարված, ոչ մի բանի վրա։ Պաճառը ո՞րն է, որ բերել եք։ Ուղղակի հիշատակ եւ կամ բան սիրել եմ։ Շատ լավ։ Հրաչյա, մի փոքր խոսենք հա ձեր մասին, ձեր պատմության, թե ինչու եկաք Միացյալ Նահանգներ եւ երբանից եք այստեղ։ Ես Միացյալ Նահանգում 1992 թվից եմ եկել։ Սկզբից ապրել եմ Բոստոնում, մինչև 96 թիվը, 96 թվից հետո տեղափոխվեցի այստեղ Կալիֆորնիա։ Լիովին ուրիշ։ Հա՞։ Լիովին ուրիշ։ Լիովին ուրիշ է, այնտեղ ցուրտ, մեր Հայաստանի եղանակի պես է, այստեղ էլ հիմա լրիվ տաք, հիմա ձմեռվա կեսնա, բայց տեսնում եք, ինչ լավ հաճելի եղանակ է։ Սո, դրանից հետո արդեն այստեղ եմ ապրել ու ընտելացել եմ, այստեղ եմ աշխատում։ Հայերի հպարտություն, կարելի է այսպես ասել, որովհետև եթե չեմ սխալվում, բազում անգամներ լուրջ ձեռբերումներ եք ունեցել ձեր ասպարեզում, մի փոքր պատմեք, հա, ձեր երևանյան կյանքից։ Երևանից սկսած ես այնտեղ սպորտով եմ զբաղվել ծանրամարտով, եղած ժամանակից ֆիզկուլտ ինստիտուտ եմ սովորել, իսկ այստեղ որ եկա, դեռ քանի դեռ քաղաքացի չէի, սկսեցի պարապել, ուզեցի ինչ-որ մի բան ստեղել անեմ, եւ քաղաքացիությունը ստանալուց հետո մտա Ամերիկայի հավաքական powerlifting-ի, եւ որտեղ ունեցա 3 անգամ Ամերիկայի չեմպիոն դառա։ Իսկ Հայաստանում ունեցել եք ծանրակներ։ Հայաստանում երևի մի 6-7 անգամ Հայաստանում եմ չեմպիոն եղել, ոսկե մեդալ եմ ստացել Ռուսաստանում մի քանի անգամ։ Եվ բացի դրանից էլ Գինեսի ռեկորդ եմ սահմանել 13 անգամ այստեղ ԱՄՆ-ում, որից 5 անգամը 2017 թվին Հայաստանում Երևանում արեցի։ 1 ապրիլ ամսին, ապրիլ 24-ին նվիրված, իսկ մյուսն էլ հունիսին։ Որքանգեր սպորտ դահլիճում։ Որտեղ եք գնակվում Երևանում, որ թաղամասը։ Սկզբից Կոմիտասում, հետո տուն ստացանք 4-րդ մասիվում, 4-րդ մասվի 2-րդ հատվածում։ Լավ, ինչը պատճառ հանդիսացավ, որ հայտնվեք այստեղ։ Այն ժամանակ վիզա էին ստացել, ճիշտ ասած ընտանիքով մորակույրս էր վիզա ուղարկել Բոստոնից, բայց վիզաներից հետո միայն ինձ թույլ տվեցին, որ գամ։ Ես էլ տուրիստ եկա ու տենց էլ ստացա մնացի։ Հասկացա, որ սա ձեր տեղն է։
Մնացի ստեղ այն ժամանակ։ Մենք որ քաղաքում ենք հիմա գտնվում։ Հիմա գտնվում ենք Ռուսիդա քաղաքում։ Առաջին անգամ է մի դեպ եւ ինչով է առանձնանում այս քաղաքը։ Կարծես հայերը ամենաշատը բնակվում են Գլենդելում եւ Վենայսում, հա, եթե Հոլիվուդում, եթե չեմ սխալ։ Դա շատ-շատ կան հայեր, ստեղ էլ բավականին հայեր կա։ Միայն մեր փողոցի վրա 4 հատ հայ ընտանիք ապրում։ Եվ կարևորը հանգիստ թաղամասը, ապահով թաղամասը։ Շատ լավ, եկաք եւ շարունակեցիք սպորտով զբաղվել։ Այո։ Շահիմը մինչև հիմա էլ պարապում եմ եւ պատրաստվում եմ այս տարի ապրիլ 24-ի համար, ես եւ տղաս ապրիլ 24-ին նոր ռեկորդ սահմանելու։ Տղաս ինքս էլ արդեն հետս միասին պարապում է, երկու անգամ Գինեսի ռեկորդ հակիրել տղաս եղավ։ Լավ, մեր հարցումը տան մասին է եւ տան իրերի, բայց ես տեսնում եմ Բաքու հետաքրիր մեքենաներ են կանգնած։ Իհարկե մեր ֆորմատից դուրս է, բայց չեն կարող չբացահայտել եւ չխոսել։ Ես էլ եմ մեքենաների սիրահար։ Գնանք դեպի մեքենաները եւ ցույց տանք։ Ամեցեք։ Իս փողոցում կանգնած մեքենաներն էլ են ձերը։ Այս երկուսը չէ, բայց Porsche եւ հետեւի 24-ը, այո։ Քանի մեքենա ունեք ընդհանուր առմամբ։ 6։ 6։ Որտեղ է կայանում մեքենաները։ Այս 4-ը հատը ստեղ, 2 հատն էլ ընկերոջս մոտ։ Ամենաթանկարժեք մեքենան սա է։ Այո։ Եվ ինչ արժի հետաքրքիր է արժեքը մեքենայի 180,000 ընդամենը։ Ընդամենը։ Բարձ է, կարող են գնալ ներս ինձ հետաքրքիր նաև։ Իհարկե։ Ներսը տեսնել այս մեքենայի եւ կարող եք խնդրեմ ձեզ տակ մի փոքր վարեմ, երբերս չեմ վարել այս մեքենայի։ Եթե կարելի է։ Իհարկե կարելի է։ Շատ գեղեցիկ է եւ քանի տարի է վարում եք եւ արդյոք ուր եք գնում այս մեքենայով։ Մեքենան ունեմ արդեն մոտավորապես մի 4 տարի։ Մեքենան ճիշտ ասած ստացել եմ իմ հովանավորներից։ Դա ի՞նչ է նշանակում։ Ռեկորդի ժամանակ Beverly Hills-ի Lamborghini-ն ինձ հովանավոր եղավ եւ այն ժամանակ Lamborghini-ն էին տվել, հիմա փոխեցինք 2020 թվի McLaren վերցրեցի իրանցից նորից։ Ես կարծում եմ մի 500, 600, 700 ձյաուժ է երևի։ 650։ 650 ձյաուժ է։ Խնդրեմ։ Կարող եմ իհարկե գործի դնել, հա։ Այո։ Հետո քշեմ, եթե թույլ տաք։ Ես այսպեսի խաղալիքների մեծ սիրահար եմ։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Ահա։ Վայ, վայ։ Այն ճանապարհն է։ Գլուխ ուտելու մեքենա։ Ճանապարհ լիներ, մինչև Երևան կքշեիք, չէ՞, առանց կանգնելու։ Չէինք հոգնի այս մեքենայով։ Դա, եթե շուտ գնաս, չես հոգնի։ Շնորհակենք հրաչա։ Այո։ Խաղողը հավաքել եք, հա, արդեն։ Ահա, բրծավ, ձմեր եղավ, չորացավ։ Երևանից եք վերել։ Չէ, ստեղ ենք առել, Երևան։ Իսկ ինչ ենք անում բերքը։ Բերքը, ճիշտ նոր ասեմ, կավածի ծաղ եք էլ, կեսը ուտում ենք, կեսն էլ հեսա էս կապույտ գույնի տակարիկը որ կա պլաստիկից։ Օղի եք քաշում։ Սրա մեջ ենք լսում, օղի ենք քաշում, այո։ Օրինական է։ Տակարիկը չէ։ Չէ, ընդհանրապես կարելի է թույլ տալիս են այստեղ։ Դե հիմա տան սեփական տան պայմաններում ինչ ուզես կարաս, ինչ պիտի ասեմ։ Սերում եք խմիչքի հետ, սպորտը եւ խմիչքը։ Ընդհանրապես չեմ խմում։ Իսկ կա արդեն պատրաստի։ Պատրաստինը կա, կարող ենք փորձել հիմա վերջում որ ավարտենք։ Այս տարբերակով չեմ տեսը մոտենանք, հա, խմիչք կտակ, ինչպես է աշխատում այս սարքը։ Օ, մեջը բան չկա, իրա աշխատանքի լրիվ գործիքները մյուս կողմն են։ Այս ուղակի դատարկ սա հավաքվում է այստեղ։ Ուղակի սա մեջ եմ լցնում։ Այս խողովակով գնում եւ այլն։ Մեջից հանում լցնում ենք որ էփֆի։ 6666 վախենալու թվեր են ձեր տան թվերը, բայց եթե 3 հատ լիներ կարող է վախենալուններ, բայց 4-ը հատը լավ է։ Դա չէ, հետաքրքիր է ձեր առօրյան օրը ինչպես է սկսվում։ Առօրյան իմ օրը սկսվում է առավոտ մարզվելուց։ Առավոտ 4:30-ից արթնանում եմ ամեն օր, երբ շաբթի ծուրտ, որտեղ գործս 5:30-ից է սկսվում առավոտյան։ Գործի եմ լինում ու հետ եմ վերադառնում երեկոյան ժամը 6-ի կողմերը տուն։ Որպես մարզիչ եք աշխատում։ Չէ։ Որտեղ եք աշխատում։ Ասեմ այդ գործից։ Հա, ու իհարկե կարող եք ասել։ Աշխատում եմ ու տուն գալուց հետո
Այդտեղ հաճույքով պարապում ենք ես ու տղաս ամեն օր պարտադիր մի ժամ ժամուկեսի չափ։ Ու սովորական նստում հերոստատուս ենք նայում կինո։ Քան տարի է զբաղվում եք բերե Երևանից այդ։ Արդեն 12 տարի է տանն ենք ապրում։ Տանը որտեղ եք ապրում։ Մինչև աստանը սրանից առաջ ապրում ենք Վեննայում, նրանից առաջ Valley Village քաղաքում։ Բարձր։ Իսկ նրանից առաջ էլ Բոստոնում եմ ապրել։ Այս անգամ, որ մենք այցելեցինք Միացյալ Նահանգներ, հասկացա, որ հայերը շատ մեծ քանակով տներ են ձեռք բերում։ Կարողանում են փարքասու եւ դա ողջունել է սա ձեր միակ տունն է, թե մի քանի տուն է։ Այո, սա նա, սա միակ տունն է, բայց հալալա մեր հայերին, որ կարողանում են անեն։ Ես ուրախ եմ, որ մեր հայերը ինչքան առաջ որ գնան։ Ինչ արժե մոտարպես այս տունը։ Մոտավ 650,000։ Բայց դու գնել եք երևի ժամանակին շատ ավելի։ Հիմա դերությամբ մի քիչ ավելի թանկ, բայց երբ որ մենք առել ենք, չէ, 370,000 էր 12 տարի առաջ։ Ահա, իսկ այս COVID-ի շրջանում տների գինը բարձրացել է, իջել է, ընդհանրապես ինչ որ բան փոխվել է ձեր կյանքում եւ միացալ նանգերում։ Իմ համար չէ, փարքաստով, թե ես իմ գործս ունեմ, կարողանում եմ տանվարձկս վճարեմ ամեն ամիս, բայց շատ ընտանիքներ կան, որ հնարավորություն չեն ունենում, որտեղ գործ չունեն։ Գործ այդ հիվանդության պատճառով աշխատանք չունեն։ Բայց փոխհատուցում է, չէ՞։ Շատերը հայերից ասում են, որ չափսով, ավելի լավ է հիմա իրավիճակը, որ չենք աշխատում, ավելի շատ գումար են մեզ տալիս տանում։ Բարձ է։ Գնանք դեպի ներս, թե բանկում կա ինչ-որ մի բան, ինչի մասին կարելի է խոսել եւ ցույց տալ։ Ինչ է նշանակում այս կապույտ նշանը։ Այս տունը security system-ն է, որ այդ ընկերությունն է անում, ունի alarm-ը ոնց որ ասած եւ ունի կամերաները նկարահանում են։ Իսկ կա դրա կարիքը։ Ինչ-որ վտանգներ կան Միացյալ Նահանգներում։ Դե հիմա հնարավորինս ես որ ամբողջ օրը գործի եմ լինում, տանը մենակ մայրս եւ երեխաս են, դրա համար ուզում եմ որ ապահով լինի ավելի։ Եվս մեկ նշան կա, Դավիթ, եթե մոտենանք կարող ենք նկալ, հա շան հետ կապված է, հա։ Չէ, այդ նշանակումա որ մոտ չգա կկրակենք։ Ավելի շունի համար մի մտածեք, շունը չի վնասի, բայց տանտերը կարող է վնասի։ Հրաչայ Միչալյոց, որքանով որ ես գիտեմ, Կալիֆոռնիայի օրենքներով, եթե անցանկալի մարդ ձեր տարածք մտնի, կարող եք ուղակի սպանել։ Ճիշտ եմ հասկացել։ Ուղակի սպանել չես կարող, եթե իհարկե իր ձեռքին զենք չկա, կան կյանքը վտանգի տակ չի, բայց եթե ձեռքին զենք կա թեկուզ եւ դանա, կարող իրավունք ունես կրակելու։ Ուղակի սպանել, բոտերին չէ, հա, գլխին կարելի։ Գլխին չէ։ Շուտ քիչ կրակում։ Լավ, դենց այդպիսի բաներից չխոսենք։ Թող ավելի լավը չլինի դենց բաներ։ Գնանք ներս։ Համեցեք, այո։ Ահա, նայ սնահավատ եք տեսնում եմ, հա։ Նալը։ Հայաստանից է եկել, թե այստեղ ծրդել։ Հայաստանից։ Հայաստանից։ Ահա, երկու հարկ է փաստորեն։ Այո, երկու հարկ կանի։ Եվս մեկ սնահավատության հետ կապված իր այստեղ վախենում եք, հա, չար աչկերից։ Ուղղակի։ Սիրում եմ։ Հաճա այս տունը հենց այս վիճակով եք գնել, թե գնացիք վերանորոգեցիք։ Չէ, երբ որ գնացինք, վերանորոգեցինք, ամբողջ գետինները տունը խալի էր քաշած։ Այստեղ պատ ունեինք մեջտեղը, բայց ոնց որ բոլոր հայ ընտանիքները առաջինը մտնում ես, տունը սկսում ես ռեմոնտ անել, ձևափոխել։ Մենք էլ լրիվ այդ գետնի խալիները հանեցինք, քար դրեցինք, fireplace-ը ձևափոխեցինք մի քիչ, ստեղի պատը հանեցինք, որ ավելի տարածական լինի եւ մեծ է, ավելի հաճելի լինի տեսքը։ Ենթադրում եմ դուք ծառայել եք սովետական բանակում։ Այո։ Որ թվականն էր։ 87-ից 89-ը։ Ռուսաստանում, Մոսկվայում եմ ծառայել։ Ահա։ Եվ ինչպես անցավ ծառայությունը, հեշտ էր։ Ես սկզբից ոնց որ բոլորի համար անսովոր էր առաջին երկու ամիսը, բայց ընթացքում ընտելանում ես, վերջում էլ ընկերներից է դժվարությամբ ես բաժանվում։ Վերջերս մենք տխուր իրականություն ունեցանք, ձեր մեկնաբանությունն եմ խնդրում, որովհետև շատ հայեր եկան Երևան եւ գնացին կռիվ։ Ես էլ եի գնացել ճիշտ ասած դեսպանատուն, գրանցվեցի։ Ու քանի որ ստեղի քաղաքացի էի, ինձ ասացին պետք է սպասես, երբ որ պետքությունը լինի, կուղարկենք, կասենք մի փոքր կուղարկեն ինձ, որ ես է գնայի, բայց իրանք չունեի, հա, թե ունեի։ Դե ես կարող եի ինքս ինձնով թռնեի գնայի, բայց ինքս ինձնով որ գայի, այնտեղ չեմ կարծում, որ Հայաստանում վայն կամ ատը թույլ տար օտարերկրի քաղաքացին
ինչքան է հայ եմ ես, բայց այստեղ քաղաքացի եմ, կարող է թույլ չտային, ու ուզեցի որ օրինական ճանապարհով դեսպանատան միջոցով գնամ ծառայության, բայց հենց ես սпасելով մնացի։ Լեզվին լավ եք դիապետում անգլերենին։ Բավականին։ Սովորել եք։ Այո։ Ասացիք, որ այստեղ ուսում եք շարունակել եւ այն մի փոքր ճակերտները կբացեք, որտեղ եք սովորել։ Դա սովորեմ, որ օթանավի համար աշխատեմ։ Ավարտեցի օթանավի ընկերության մեջ ու գնացի, որ ընդունվեցի էլ գործին, բայց ընդունվելուց 3-4 օր հետո 9/11-ն եղավ, որ շենքերը պայթացրեցին Նյու Յորքում։ Սա դրա պատճառով ամեն ինչ փոխվեց։ Ամեն ինչ փոխվեց մի օրվա մեջ, գործի մտնելու տեղը ոչ մեկին չընդունեցին, չվերցրեցին գործի։ Պարզ է, ով է երաշտական գործի վրա նվագում։ Տղաս է զբաղվում։ Իսկ ով է վարում։ Ինքը կոմպյուտերային խաղեր խաղում։ Ինքը դնում ենք այս սեղանի վրա իր կամերայով, որ նստի խաղա զբաղվի պարապժաններին։ Լաչան, ընդհանուր առմամբ դուք ձեր կյանքից գոհ եք, այսինքն ճակատագրից գոհ եք, որ հայտնվեցիք Միացյալ Նահանգներում եւ շարունակեցիք ապրել այստեղ։ Գոհ եմ, այո, ոչ չի, շատ կարելի կարամ ասեմ, որ շատ գոհ եմ, բայց կուզեի, որ Հայաստան լինեի հիմա։ Որտեւ միշտ գնում հետ են գալիս ճանաչումը, հա կարոտը շատ է խեղդում։ Իսկ կա նպատակ, միգուցե օրից մի օր որոշեք, որ պետք է տեղափոխվեք եւ ճիշտ ասած ապրեք Հայաստանում։ Ցանկություն կա, որ բնակարան դերից գնենք, եթե հնարավոր լինի։ Վաճառել եք այնտեղի բնակարանը, փաստորեն։ Այո, չենք բնակարան։ Կուզենայի բնակարան ունենայինք, որ կարողանանք ցանկացած ժամանակ գնանք, մենք մեր տանը մենանք։ Իհարկե թոշակից հետո։ Ինչի՞ էլ չկարողացաք հարմարվել Միացյալ Նահանգներում։ Ես սկզբի ժամանակա անսովոր էր, բոլոր օտարազգային, մեր նույն գաղափարը չունեին, սնունդը տարբեր էր, մարդկությունը տարբեր էր, հասկացողությունը տարբեր էր, բայց ընթացքում կամաց-կամաց ընտելացա 28 տարվա մեջ։ Պարզ է։ Ովքեր են ձեր հյուրերը։ Դուք։ Չէ, այսօր մենք, բայց ընդհանրապես ովքեր են հավաքվում ձեր սեղանի շուրջ։ Մոտիկ ընկերներս, բարեկամներս։ Հայեր են միայն։ Հա։ Հայեր։ Ամերիկացիների հետ ընկերություն անել չի լինում։ Անում, բայց որսենց հրավիրես տուն հետ այդքան էլ։ Ընդհանուր թեմաներ չկա առանձնապես։ Ընդհանուր թեմա այդքան չկա, իսկ մեր հայերի հետ շատ ավելի հանգիստ ու հաճելի է։ Որքանով որ հասկացա, այստեղ ապրում եք ձեր մայրիկի հետ եւ տղայիս։ Տղայի հետ։ Իսկ ձեր կինը ամուսնացած եղել եք, չէ՞։ Այո, եղել եմ, բայց հիմա բաժանված եմ արդեն 4 տարի է։ Ահա, դեռ ամեն ինչ արջևում է։ Որը կլինի, կլինի։ Շատ լավ, կան այստեղ իրեր, որոնք հետարքիր պատմություն ունեն եւ կարող եք մեզ ցույց տալ։ Հետարքիր պատմություն, կարամ ասեմ, սա ունի, որ կեսը կոտրվել, հա։ Ինքը պատրաստված է կոնֆետից։ Լրիվ Գինեսի ռեկորդ սահմանելուց հետո ծանոթներից մեկը այդ խանութում էին աշխատում, իմ համար որքան հուշանվեր արեցին, նվիրեցին, այն ամառվա շոկից ծանրությունից ծրվել էր, կոտրվեց։ Կերանք կեսը, այն կեսն է մնացել։ Պարզ է։ Իսկ հիշում եք առաջին մրցանակը, ձեր զգացողությունը, ձեր հպարտությունը։ Առաջին մրցանակը ստացել եմ Լեննականում։ Դեռ որ տարեկան։ 11 տարեկան է այն ժամանակ եւ գովասանագիրս անձամբ հյուրի վարդային այնց եմ ստացել Լեննական քաղաքում, որ շատ ուրախ ու հպարտ էի, ու ծանրամարտի ընդունվելու պատճառն էլ ինքն է եղել, որովհետեւ 80 թվին Օլիմպիադան նայելուց, որ ինքը մի քանի ռեկորդներ սահմանեց, ուղղակի ցանկություններ առաջացել մեջս, որ ես պարապեմ ու հասնեմ դրան։ Ճիշտ է, իրաչափ ռեկորդներ չեմ արել, բայց 13 անգամ էլ ես եմ սահմանել աշխարհի ռեկորդ արդեն։ Շատ լավ, իսկ տան որ հատվածում են ձեր մրցանակները։ Խնդրեմ, համեցեք ցույց տամ։ Քիչ անց կհամենանք, ինձ նախ եւ առաջ հետարքի է, սա բուտաֆորիա է, թե աշխատում է։ Չէ, աշխատում է, եթե կուզեք կարող եմ միացնել։ Խնդրեմ, հետարքի։ Հիմա միացնեմ։ Գազով, հա, երևի։ Ահա։ Ափսոս, փայտի հոտը ուրիշ է եւ փայտի վրա կարելի է խորոված անել, իսկ գազի վրա չէ։ Տան մեջ, չէ։ Ինչու՞։ Ահա, բանալի է հարկավոր փաստը գործի դնելու համար։ Ահա։ Գեղեցիկ է։ Շատ լավ։ Մեկ-մեկ գրակում է։
Tekila? Tekila, այո։ Ձեր տանը խմիչք երի դա չի սպառվում երբևիցե։ Ահա։ Կարող են գնալ դեպի խոհանոց։ Իհարկե։ Գնանք դեպի խոհանոց, մենք ձեզ նվերներ պիտի բերենք, բայց ցավոք սրտի հասկանում եք, որ այդքան նվերներ չեն կարող բերել, ձեր նվերները սպասում են ձեզ Երևանում, երբ որ լինեք Երևանում, զանգարեք, մենք կհանձնենք այս պահին ներկայացնենք մեր գործընկերներին։ Համեցեք, խնդրեմ։ Այլո ապրանքանիշը սպառողին հայտնի է առավելապես զեյթունների լայն տեսականիով։ Հարկ է նշել, որ ձիտապտղի վերամշակման գործանը միակն է ԵԱՏՄ ամբողջ տարածաշրջանում։ Ընկերությունը իր մշտապես դինամիկ զարգացման շնորհիվ այսօր հանդիսանում է սննդի արտադրության առաջատարներից և սպառողին է ներկայացնում ոչ միայն ձիտապտղի, այլ պահածոների տարեցտարի ավելացող լայն տեսականիով։ Ընկերության արտադրանքը չի պարունակում արհեստական սննդային հավելումներ, իսկ բարձր որակն ու համային հատկանիշները ապահովում են բացառապես բնական թարմ հումքով և համեմունքներով։ Ընկերության արտադրանքը իր ԱԵԼՕ ապրանքանիշով հայտնի է և Հայաստանում, և արտերկրում։ Եթե որոշել եք աղցաններ պատրաստել, խորհուրդ եմ տալիս աղցաններում ավելացնել սլաբադա մայոնեզ, կլինեն էլ ավելի համեղ, ներկայացնեմ նաև սլաբադա ձեթը, սլաբադան անցնում է օրգանիկ հսկողություն, ինչը ձեր առողջության համար չափազանց կարևոր է։ Սլաբադա։ Եթե դուք որոշել եք մազերի գույնը փոխել, ապա խորհուրդ եմ տալիս փոխել պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ կալորի մասին է, այստեղ նաև խնամքի և հիգենայի պարագաներն են, վիզաժ կալոր ընկերության կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում, վիզաժ կալոր։ Հրաչյա, մենք ձեր խոհանոցում ենք, շնորհակալություն սուրճի համար, շատ համեղ խմորեղեն էր։ Եվ ներկայացրեք մամասա, որ իր արդեն ենք մնում, ես մամաս և տղաս էլ վերևն է։ Ով է խոհանոցում, էփում, թափում։ Մայրս։ Դուք կարող ենք ինչ-որ բան պատրաստել։ Խորովածի բան, որ լինի, դրանք ես եմ անում։ Հայկական խորոված, թոնլի խորոված, ստեյք, դրանք իմ գործն է, մնացած լորի մամայի գործն է։ Եվ այսօր կմբոշն եք տեսնել։ Հա, խորոված ենք պատրաստելու։ Այո, այո։ Պապսոս, ես միշտ չեմ ուտում։ Լավ, կարևոր չէ, ինչևէ։ Հետաքրքրականի կանենք։ Մեծահասակների համար Միացյալ Նահանգները հարմար է։ Լավ եք զգում այստեղ։ Գիտեք, կյանքի մեծ մասը ապրել եք Երևանում։ Իդեպ ինչով եք զբաղվել։ Երևանում ավարտել եմ բժշկականի մանկաբարձրական բաժինը։ 1957 թվականից անցել եմ աշխատանքի Երևանի օպերայի բալետի պետական ակադեմիական թատրոնի բժշկի կաբինետում որպես ֆոնիատր։ Ստեր մի պահ ես փորձեմ պարզաբանել, օպերային թատրոնում բժիշկը ինչ էր անում։ Ձայնալարերի հատուկ մասնագիտական կաբինետ կա, որը խոսում է ֆոնիատրիա։ Ահա, պաստորին Գոհար Գասպարյանը, Լևոնյանը և մեր մյուս աստղերը ձեր ձեռքի տակով են անցել։ Սազանդարյանից, շատ, Սարաջևից, որտեղ է սկսեմ, բոլորը ինձ ասել են բարև ձեզ, ես շփվել եմ նրանց հետ։ Իսկ հաճախ է օպերային երգիչները խնդիր ունենում ձայնի հետ կապված։ Առաջ անպայման գալիս են ստուգման, որպեսզի ընթացքում հանկարծ նեղության առաջ չկանգնեն, ստուգվում են, հետո գնում բեմ։ Ո՞վ է ձեր ամենասիրելի օպերային երգիչը այն ժամանակահատվածում, երբ որ աշխատել եք։ Բոլորը, տարբեր ձայներով, բոլորին եմ սիրել եմ, բոլորն էլ սիրել են ինձ, աշխատել եմ 41 տարի նույն թատրոնի, նույն շենքում։ Բրավո։ Սիրվել եմ ու սիրել եմ, չգիտեմ, ինչ ասեմ, մարդիկ կան, որոնց կարող եմ հարցնել ու լինի, աշխատել եմ, ուղղակի մի փոքր հիվանդությանս ընթացքում ավտոավարիա եմ ունեցել շատ ծանր օպերացիայից հետո, մի 6 ամիս չեմ եղել կաբինետում, բայց եկել են, տարել են, հետ են բերել, այդ ձևով մեքենայով, որպեսզի ով ինչ ուզեր անեի։ Դուք պաստոր եք բժիշկ և աշխատել եք արվեստում, ինչու ձեր զավակը գնաց սպորտ։ Իմ տղաս 5 տարեկանից ինքն էլ ա եղել բեմում, ասեմ ձեզ։ Միմանս էր աշխատում։ Դուք։
բարդ վերասան, օրինակ ամենաառաջի դեմ դուրս եկած իրեն ներկայացում եղել է Դավիթ Բեկոպերան, որտեղ Հենրիկ Ալավերդյանի հետ էր այդ օրվա ներկայացումը գալի, մի քիչ կատակ են ունեցել, կարող են հետո կատակը պատմել։ Վրաչ ասում են, որ մարդ, որ մեկ անգամ բեմ է բարսանում, այլևս չի կարողանում այնտեղից իջնել։ Ինչպես կարողացաք թողնել այդ ասպարեզը։ Ես լրիվ դերասան չէ, ես միմանս էի, դրա համար կարողացա։ 17 տարեկան մինչև բեմում ա եղել ինքը, որպես միմանս։ Բրավո։ Դե, ես կարծում եմ, խոսում ամեն ինչ հարմար է եւ հարմարավետ, որպեսզի դուք պատրաստ եք եւ հայկական խոհանոցը երևի թե հա գերիշխում այստեղ։ Այո, անպայման, չնայած հիմա իրենք հայր ու տղա ավելի նախընտրում են, պատվիրում են, հա երևի։ Պատվիրում, չեն պատվիրում, գնում են։ Հա։ Հա, այդպես լաջելի է, բայց իմ բոլոր եփած կերակուրներից չի ասոք չունեմ, երկուսն էլ օգտվում են, սիրում ենք հայկականը մեր տանը։ Կա մի բան, որ դեռ չեք հարմարվի այս երկրում, ինչի հետ չեք հարմարվի։ Ես էստեղ չէի գալու, իմ ամուսինը սովորմած մահացա, երբեք Ամերիկայի անունը լսել չէր ուզում, բայց եկանք տուրիստ երկու անգամ ու հետ գնացինք, չմնաց բոլորովին, իսկ հրաչս պատահականությամբ եկավում մնաց, նա ուզելով չեկա, որ մնա բնակվի Ամերիկայում, 92-ի թվի պատերազմի ժամանակ հայրը ծանր հիվանդացավ, օգնության կարիք կար, աշխատանք չկար, ինքը ուսանող էր, ֆիզկուլտ ինստիտուտի երկրորդ կուրսում էր, Արձակուրդին վերցրեց, եկավ, որ գնա 3 ամիս հետո, դարավ այսօր 30 տարի։ Շատ լավ։ Հրաչյա, ով է ձեր անունը կնքել և ինչու Հրաչյա։ Հրաչ թե Հրաչյա։ Հրաչյա։ Մերոնք, մամաս պապաս ենք ընկել, պապիս անունով։ Պապիկս, կեսրարս ստիպեց, որ անունը մնա իմ պապայի անունով։ Ահա, և այստեղ էլ տեսնում եմ ձեր մեքենաների կոլեկցիան, թե ձեր տղան է այս հավաքածուի։ Ես ու տղաս ենք հավաքում։ Գնանք առաջ։ Գնանք։ Դեպի ուր կարելի է գնալ ձեր տանը։ Շնորհակալություն ձեզ, առողջություն, լավ եղեք։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Ահա, դեպի ուր են գնում։ Որտեղ որ պարապում ենք ես ու տղաս։ Ահա։ Փոքրիկ մարզասրահ, հա։ Այո։ Կարելի ասել։ Այստեղ շատ հետաքրքիր է։ Հայաստանի դրոշը, Միացյալ Նահանգների եւ բազում մրցանակներ։ Դե, ես կարծում եմ այստեղ ներկայացնելու շատ բան կա, խնդրեմ հրաչը։ Այստեղ սվերևի մեդալները լրիվ Հայաստանի ստացած մեդալներս են։ Ահա։ Ներքևինները Ամերիկայում շահատուս մեդալներն են, ոսկե մեդալները, իսկ լրիվ ամենը։ Հրաչյա, իսկ միայն այս մեդալներն են, թե օրինակ Միացյալ Նահանգներում նաև կա դրամական պարգև, խրախուսում։ Դրամական պարգև չկար, բայց այդ մեքենան, որ դուրս է տեսակ, այդ մեքենան պարգևներից մեկն այն, որ իրանք հովանավոր եղան եւ մեքենա ստացա։ Որն է այստեղ ձեզ համար ամենակարևորը եւ ամենաթանկարժեք, ամենաառաջին մեդալս, որ ստացել եմ Հայաստանում։ Գյումրիում, հա։ Այո։ Իսկ ամենանշանակալիցը որն է, ամենամեծ ձեռբերումը։ Իմ համար կարող ասեմ, բոլորն է հավասար են, որովհետև բոլորի համար էլ բավականին տանջվել են, որ հասնեն։ Ես չի եղել։ Միայն ես մեկը ծանրամարտի հետ կապ չունի, որ 99 թվականին կարատեի անգամ դրան էլ մասնակցել, դրա չեմպիոնն էի եղա։ Բարսա, իսկ այն ինչ լուրջ կտուփի այստեղ։ Որպես հիշատակ ծանրամարտիկ ավան, որ նայեք, տեսնեք, Հայաստանից եմ արել։ Ես այսպիսի լուսկուտուպ չեմ հիշում, հիշում եմ, որ վրան գրված էր, արտադրվում է Կալուգայում եւ այլն եւ այլն։ Չէ, Օլիմպիադայի ժամանակ արտադրվել է, անկախ վրան նշանը կա։ Ահա, հիշատակ որպես արել ենք։ Այստեղ սա օրինակ Ամերիկայում ռեկորդներից մեկին նա, որ թերթի մեջ էին լրագրել, թերթերը ունեմ, ուղղակի կտրե պահել էի սենց։ Սա էլ ստեղի ռեկորդներից է, սա Ամերիկայի powerlifting-ի մրցումների ժամանակ ստացա։ Նորմալ նույնպես Գինեսի ռեկորդներից մեկն է սա։ Սրանք հայ դյուտազնակագրքում, որ գրանցվեցի, դա է սա։ Մյուս դիպլոմներս, լրիվ, սրանք Հայաստանից
Ռուսաստանից ստացած դիպլոմներն, ցանկ Ամերիկայում ստացած կարատեի մրցումների համար շահած դիպլոմներն են։ Եվ ես կողմն է Գինեսի ռեկորդի բոլորը չեն, ընդամենը 7 հատ այստեղ, ինքը ընդհանուր լրիվ 13 են։ Ահա։ Ես այդքան շատ մոտ չեմ սպորտին եւ չգիտեմ քանի կիլոն է որ ձեր այսպես առավելագույնը որը որ այո բարձրացել եք։ Մաքսիմումը եղել է քանիստ որ կատարել եմ 850 pound, կիլոգրամով գալիս է մոտավորապես 420 կիլո, 420-430 կիլոգրամ։ Եվ ձգում գետնից որ բարձրացնում ես մոտավորապես արել եմ 390-400 կիլոգրամ։ Սա քանի կիլոգրամ է։ Ստեթիվա։ Հա, կարող եմ ես բարձրացնել։ Բայց ձեր ցույց տվեք, նախ եւ առաջ դուք ինչպես եք պետք բարձրացնել։ Դուք դուք մտնեք ցինին իր տակը եւ հանգիստ կբարձրացնեք։ Հա, բայց հետո պետք է վերև չէ հանել կարծեմ։ Դե տեղ չկա ստեղ վերև հանելու, մենք մենակ կքանիստ ենք անում սրանով։ Սենց հա։ Ահա։ Շու կարողացա։ Կարող ենք ոտերի վրա գցել, չէ՞։ Հնարավոր է։ Շատ լավ։ Այս սարք ինչի համար է։ Ինչ վարժություն եք անում սրա վրա։ Ձգումներ անում վերևից, կախված ձգումների համար եւ արմունքների դեմ ես վրան փորի վարժության համար ծանր գնդակով ոտքերը պահում ես վրան, որ փորը ամրացնելու համար։ Քանի ժամ եք այստեղ անցկացնում։ Այստեղ անում ենք ամեն 3 օր տղայիս հետ 1 ժամի ժամուկես։ Իսկ այդ տախտակ ինչի համար է, ինչ եք այդտեղ գրում։ Մեր օրվա օրական ինչ որ պարապում ենք գրում ենք եւ հետ ենք ջնջում նորից, որ հաջորդ օրը նորից անենք։ Ահա։ Վրանք գրում ու մաքրում ենք։ Առհասարակ հասկանալ չի ինչը, բայց երբ թե մասնագետները կամ այս ոլորտի մարդիկ հասկանում են։ Կլինեն հավանական համբերման։ Եվ ես այնտեղ տեսնում եմ հավելումներ, հա, սննդի հետ կապված, պրոտեին եւ այլն։ Պրոտեին եւ կրեատին, կրեատինը օգտագործում ենք պարապելուց առաջ, իսկ պրոտեինը պարապելուց հետո ենք խմում։ Դարկելված չի։ Չէ, ստերոիդ չի, ուղղակի ազատ վաճառք է խանութում, որ կարող ես առնես պարապելուց հետո մկանների սննդման համար։ Ինչալուց հիմա կարծես շատ բարդ է, չէ, եւ շատ հետեւում են, որ ինչ որ մի բան ավել չլինի եւ կարող է դոպինգի համար։ Հա, այլ սնունդ ընդունեք եւ ցույց տա կարծես թե ընդունել եք դոպինգ։ Մենք որը որ առնում ենք, ստեղ սովորական խանութից ենք առնում, որը իրավունքի մեջ է, անօրին ոչ մի բան չկա։ Բարձ է, ի՞նչ են սրանք։ Պարապելու սրանք գոտիներն են տղայիս համար ծառության։ Սա փորի գոտի անորից վրա շղթայով, որ ծանր քաշը կապում ենք ձգումներ կատարելու համար, տարբեր տեսակի թելերը մեքենայի համար, որ պարապենք, սա գլխի համար, որ գլխի դնենք, գլխից դնեմ եւ ծանրություն բարձրացնելու։ Միտեպ որտեղ է ձեր տղան, միգուցե կանչենք, մի փոքր դասեր անում։ Հիմա եթե կուզեք վարսանանք վերև եւ իր սենյակում ենք։ Շատ լավ, եթե այստեղ չկա ինչ որ մի բան, որ պետք է մեզ ցույց տաք, չեք մտաբերում, ապա բարսանանք, բայց ես այստեղ այ բուբենն եմ տեսնում։ Ո՞վ է տարերը սովորում։ Տարերը մամաս տղայիս է սովորացրել։ Հայկական դպրոց չի գնում։ Չէ, ամերիկյան դպրոց է գնացել, բայց ոչ ֆրանսիա համարներ են, կարծես թե 5-րդային ժամանակվանից եկած։ Ձեր մեքենան էլ որ դուրս է որ տեսակ Վոլգայի վրայի համարներն են։ Այսպես թար։ Սենց չես պատվիրել էի որ ուղարկեն։ Իսկ վրայի ամերիկյան համարները ճիշտին համարներն են, որը որ պատվերով են արել նորից։ Շատ լավ։ Ամենից էլ այստեղ ամեն ինչ բացահայտեցինք, գնանք առաջ։ Գնացինք։ Այս դուրը ուր է տանում։ Այս դեպի բակ։ Կարող են գնալ։ Գնանք։ Եթե ցույց տալու բան։ Շունից չեք վախում։ Եթե մեզ չնեղացնի, չենք վախենա։ Դե գնացինք ուրեմն։ Շատ խելոք շուն է։ Այդ դեպ, ահա Հակոբը մեզ միացավ, հա։ Արի Հակոբ ջան, ցե տղաս։ Նա ծնվել է Միացյալ Նահանգներում։ 2003 թվականին ծնվել։ Հայաստանում չգիտեմ եղել է թե ոչ։ Երկու անգամ։ Երկու անգամ։ Ինչպիսին էր Հայաստանը։ Գիտի խնդրեմ մոտ կանգնեք։ Ինչը հիշեցիր, ինչը հավանեցիր Հայաստանում, բացի աղջիկներից։ Գեղեցիկ են, չէ՞, այնտեղի աղջիկները։ Մարտիկ ավրի շատ խոսով հավեսով սեղից
Ընկերական։ Ընկերական, մաքուր, ջիգարով։ Իսկ այստեղ մի փոքր տարբերվում են փաստորեն ձեր շրջապատը։ Գնա, ինքն գնա։ Հայերի հետ շփվում եք այստեղ, հա, ընկերներ ունեք հայ։ Այո, լիքը։ Լավ, եւ պատմեք ձեր վերջին ձեռքբերման մասին։ Գնանյան։ Ա փետրվարն է, չէ՞։ Որ ռեկորդը արի, հա։ Փետրվարի օրը գնացինք Անուշ Անուշ ռեստորանտում, պիտի 165 պանդով, 18 անգամ պրիսիդանի անեի մի ռոպեվա մեջ, ես արեցի 30 ատ, մի ռոպեից երկու վայկյան ավել։ Քիչ։ Երկու ավել քիչ։ Բարդ է խոսում հայերեն, բայց ոչ։ Կարևորը խոսում։ Պեսոր երկար կշպվենք հայերեն, կբացվի հայերենը։ Եվ ինչ ուղի եք ընտրել, ուր եք գնալու, սպորտի մեջ եք ձեզ տեսնում, թե այն ամենայնիվ սովորում եք այնտեղ, որ ինչ մասնակցություն եք ձեռք բերելու։ Ես համ սպորտով եմ ուզում զբաղվեմ, փորձեմ օլիմպիադական մտնեմ, իսկ գործի համար բիոլոգիա։ Բրավո։ Ինչ է այս դրան ետևում։ Ես դրան ետևում ձեր գործիքները երևի։ Գործիքները չեն, ներսը ասենք ամառվա համար նստելու տեղ ենք պատրաստել, բայց հիմա մեջ է այնքան ապրանք հալցրած, որ կուզեք կարամ ցույց տամ, բայց շատ փափփված ավելաված չի լինի։ Հաջորդ անգամին։ Ցույց տվեք ձեր բակը։ Սա մեր պստիկ բակն է, որ թոնիր ունենք, տղայիս հետ ենք սարքել այս թոնիրը և շատ համով խորոված է անում մեջին։ Մասնագետներ չեն օգնել։ Չէ։ Որը համարի 1100, հա, ճիշտ եմ տեսնում։ 2011, 2011 թվին ենք սարքել։ Ահա, իսկ սա ինչ է խորհրդանշում։ Այս էլ, այստեղ ծառ կար, ինչ էր, կարալյոկի ծառ էր։ Այդ թվին ծառը կտրեցինք, թե զիբիլ էր անում բակը ամբողջ։ Կտրեցինք մաքրին, թիվը դրեցինք վրան։ Պարզ է, եւ այստեղ եւս երևի մեկ ծառ է եղել։ Այս մի ուրիշ ծառը թվականն է կտրել։ Թվականին ամեն ծառի թիվը գերել ենք իր տեղը։ Կիտրոն չեք գնում տեսնում եմ։ Չէ, բավական ունենք ու լավ աճում է։ Լիմոնի ծառ, նոր աշխարհի ծառը սա։ Կարմիր գույնի նարինջ, թուզ, խնձոր, գիլաս, նուր նույնիսկ։ Տեղտի ծառն է կտրել ենք։ Որտեղ շատ-շատ մեծ էր, կտրեցինք, որ մի քիչ պստիկանա։ Սա էլ ամերիկյան տարբերակն է, խորոված պատրաստելու, ստեյք պատրաստելու։ Ստեյք պատրաստելու համար։ Սա այն գնդակն է, որը որ գցում եք այնտեղ, հա։ Փորձեմ։ Փորձեք։ Բան չմնաց։ Մի քիչ էլ կլներ։ Դե հրաչա դուք փորձեք, տեսնեմ, բայց այս կետից, այս կետից գցեք։ Ո՞վ է սիրում զբաղվել բասկետբոլով։ Ես էլ տեղ ասել, խաղում ենք մեր համար։ Ինչ լավ է։ Դա էլ չեղավ։ Չկարողացանք։ Դուք փորձեք։ Մենք բասկետբոլից հեռու ենք։ Մերը ծանրությունն է։ Այո, եւ գնդակը թեթև է ձեզ համար։ Բարձրաթռնում։ Ահա, մեկ էլ շունը։ Գնանք։ Շատ լավ է։ Երեքիցս ոչ մեկն է բասկետբոլ խաղացող չի լինի։ Դավիթը կփորձի, երևի Դավիթը կգցի։ Գնանք առաջ։ Համեցեք, գնանք վերև կուզեք։ Գնանք վերև բարձրանք։ Ռաչա, մենք բարձրացանք երկրորդ հարկ եւ ի՞նչ է այստեղ։ Ննջասենյակներ, հա, մեծ ամասը։ Ննջասենյակ, օֆիս, հյուրերի սենյակ, սա մեր օֆիսի սենյակն է։ Որտեղ որ երեկոները տղայիս հետ նստում ենք եւ ասենք հերոստատություն ենք նայում, պարապելուց հետո հանգստանում ենք ստեղ։ Ձեր տղայի մրցանակները որտեղ են։ Հյուրասենյակում։ Շատ լավ։ Բազում նամակներ, բիլեր, որ վճարվում են։ Այո, եւ թիկետներ։ Բոլ։ Այս սենյակում ամեն ինչ պարզ է, գնանք առաջ։ Համեցեք։ Իսկ կողքի սենյակը հյուրերի սենյակն է։ Հյուրերի համար, որ հյուր ենք ունենում, այստեղ իրանց համար տեղ, հիմիկվա դրությամբ այս հիվանդության պատճառով ոչ մեկ ոչ մի տեղ չի գնում, սա ոնց որ պահեստեն կարել էս մի սենյակը մեր համար, ջրերը եւ տարբեր զանազան բաներ։ Բայց Հայաստանից հյուրեր ունենում եք, գալիս են։ Իհարկե։ Որ քննելու տեղ չունենան, կարող ենք դիմել ձեզ։ Մեզ խնդրեմ, երբ ցանկանաք։ Շնորհակալություն։ Որտեղ է Հակոբի սենյակը եւ մրցանակները։ Տղայի սենյակն է Հակոբի։ Խնդրեմ, Հակոբ, ներկայացրեք ինչ ունեք ձեր սենյակում։ Այս աչքամանկյունը իմ 4 սերտիֆիկատներն է,
երկու հատը ջիմից, ներսին տակի աչկոմինը դի դպրոցից եմ ստացեր, 8-որ տասան, իսկ ծաղկոմի տակինը էտի պանսայիմ, որ թատրոնի եմ գնացեր ու ավարտեր եմ. Բրավո, ինչ դերեր ես խաղացեր? Դեր չեմ խաղացեր, բայց երկեր ու ակտման, թատրոնի մեջ Արտնանում եք, բարդ չի, իսկ եպ եք պարկում կնելու։ Տասին։ Տասին։ Ահա, և սա ձեր որվա գրաֆիկն է։ Սա ամբողջովը, եմ։ Իսկ ինչ եք կպցրը, որ հիշեք։ Որ արվոտ զարդնեմ, նայմ ու մի անգամից գործ եմ գնեմ, ուրիշ բան դիմասը չկանգնի։ Շատ լավ, այս կողմում ինչ է։ Էսի լեյվ դասերի համարա, ամբողջովը օնլայն է, այո։ Եթե ինչ-որ բան ստանում եք օնլայն դասերից, թե ավելին ստանում եք, երբ որ գնում եք, հաճախում եք կոլեջ։ Ավելի շատ, որ գնում ենք դպրոց կամ մարդա։ Կենթանի շփումը ավելին էր տալիս։ Այո։ Քիմիա եք ուսումնասիրում, տեսնում եմ։ Այո, դա ես արի եմ մտել քիմիայի մեջ ու շատ է օգնում։ Ահա, սա ինչ է։ Էսի անցար տարի Փետր Վարին ստացա ռեկորդի համար այդ մեդալի ու սերտիֆիկատի հետ։ Երբ եք պլանավորում ընտանիք կազմել, Հակոբ? Հերովոր շուտ է, բայց… Հայաստանից է կաղջիկ վերելու, թե կապ ունի ազգությունը, ով է լինելու ձեկինը։ Հայ։ Այո։ Անպայման։ Անպայման։ Հայրիկն է, այդպես ասել։ Հա, թե իրացանկությունն է, որը որպեսզի։ Ինչու՞։ Հայ եմ, մնա հայ։ Սերը ազգություն հարցում եք ու շատ լավ։ Ես ողջունում եմ եւ այո, շատ լավ է, որ ձեր ընտրյալը հայ է լինելու։ Շնորհակալություն Հակոբ, որ ներկայացրեցիք ձեր սենյակը։ Վրաչա, գնանք դեպի ձեր սենյակը։ Գիտեմ, ես գիտեմ, որ Միացյալ Նահանգներում ընդունված է տանը զենք պահել, զենք զինամթերք։ Այո։ Ձեր տանը կա զենք զինամթերք։ Իհարկե կա։ Հակոբ ունի աշխատանքի առանձին իր զենքը զինամթերք։ Որ տարիքից կարելի է։ Տարի 21 տարեկանից վերև իր անունով զենք չկա։ Բայց որ աստված ճանի տուն ինչ որ մի դեպք պատահի, տարիքը արդեն հերիքա իրա, որ կարող է իմ զենքն ինքը օգտագործի տան մեջ։ Ցույց կտաք ձեր զենքերը։ Եթե մի րոպե ժամանակ տաք, թողնեք մտնեմ ես անեմ զենքերը, բնոր։ Իսկ ինչու դուք մենք չպիտի իմանանք որտեղ է պահվում ձեր զենքը, թե հեռուստադիտողը չպիտի իմանա։ Պատճառը որն է։ Ապնեմ, որ ոչ մեկն չի իմանա, ես անեմ։ Հատուկ վայրում է պահվում փականի տակ։ Ես հասկացա, որ պիտի փականը չտեսնենք, որտեղ է զենքը եւ երևի դրամ եք այնտեղ պահում։ Չէ, դրամ չկա, բայց զենք կա։ Դրամը որտեղ եք պահում։ Դա բանկում է, ինչ որ կա, տանվարձ կճարելու համար։ Շատ լավ, տալիս ենք ձեզ ժամանակ։ Մերսի։ Դե երևի տան տարբեր անկյուններում զենքեր ունեք։ Մոտավորապես։ Լավ, սպասում ենք։ Վրաչա, դուք ասում եք, որ տանը դրամ չեք պահում։ Փաստորեն սուտ խոսում եք մեկ-մեկ, հա։ Այս դրամ չի։ Սա դրամ չի։ Էդի օրական ինչքան կոպեկ է նման, լսում ենք մեջը, տեսնենք մինչև վերջ երբ կհասնի։ Արդեն որ մի 6 տարի է լսում ենք կոպեկ։ Հա, իսկ որ լցուի, որքան է այստեղ կազմելու դրամը։ Հենց այդ մեզ էլ է հետարքիր դրամը, այլ լսում ենք։ Հակոբ, դուք եք լսում, թե հայրիկը։ Շատ լավ։ Հավասար։ Խնդրեմ, ցուցադրեք ձեր զենքերը։ Այս զենքերից մի քանի հատիկն է ընդամենը այստեղ, որը սա իմ գործի զենքն է, ամեն օր որ կրում եմ։ Կարելի է։ Նույնը սա, խնդրեմ։ Կան։ Ահա, ստուգեցիք, փաստոր։ Բայց ես սխալ բան արեցի, կարծես հրաչը։ Իմ մատնահետքերը մնացին այս զենքի վրա։ Ես կմաքրեմ։ Շատ լավ։ Որն է ամենաթանկարժեքը եւ ամենադիպուկը, որ ես դայն սիրում, գլակն եմ սիրում, որ իմ գործի զենքն է ամենուր։ Ավստրիական զենք է։ Իդեպ մի քանի ամիս առաջ Լոս Անջելեսում շատ խառն էր եւ խանութների վրա հարցակվում էին, փողոցում զենքերով մարդկանց էինք տեսնում։ Ինչ էր տեղի ունենում, մասնակից եղել եք այդ ամենին։ Չէ, ես չեմ եղել, բայց կար շատ դեպքեր պատահեց, ոստիկանները շատ հետևներից ընկան եւ վերջը լրիվ բարեհաջող ավարտվեց։ Պարզ է։ Երբևիցե օգտագործվել են այս զենքերը ինչ-որ մի առիթով նպատակով։ Այո, սա որսորդական է, հա, կարծես։ Ահա, շատ գանա, չգիտեմ հայերենով կամ ռուսերենով ոնց է կոչվում։ Պատիկանը։ Վայ, վայ, վայ։ Սա է։ Տղամարդկանց սիրելի խաղալիքը, մեքենան եւ զենքը։
Այո։ Որ երկուսն էլ մենք ունենք, զբաղվում ենք տղայիս հետ։ Բոլորն օրինական։ Իհարկե։ Անույն ոչինչ բան չկա։ Շատ լավ։ Կա այստեղ մի բան, ինչի մասին պիտի խոսեք եւ ցույց տաք մեզ, թե։ Այդտեղ կա իմ ֆորմայից օրական, որ հակնում եմ։ Իմ ոնց հա կոչվում է ժիլետը, բրանիժիլետ։ Բրանիժիլետն է գործիս։ Ահա։ Զրահաբաշկուն է։ Եվ զենքից կրելիքը։ Իրան։ Այն ինչ որ օրական պահում եմ մոտս։ Նրսեն։ Լոգասենյակ։ Լոգասենյակ, այո։ Ես կարծում եմ կարող ենք սահմանափակվել այսքանով։ Շնորհակալություն, Հրաչյա, շնորհակալություն, Հակոբ։ Շնորհակալություն ձեզ, որ եկաք։ Ինձ մնում է միայն հիշեցնել մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով chain.spasum.am կայքը, եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները կամ կարող են հետեւել մեզ Instagram-ում։ Շնորհակալ ենք, Հրաչյա, շնորհակալ ենք ձեզնից այցելելու համար։ Հիմա իջնենք ենք ներքև խորոված ուտելու։ Ահ, բրավո։ Հիանալի։ Գնացինք։Շնորհակալություն Հրաչյա, մենք գնում ենք Երևան, ինչ որ բան ունենք փոխանցելու։ Բարևներ մեր հայերին ու շուտ հանդիպում Աստվածտա, որ կարողանանք ամռանը գալ Հայաստան նորից։ Երբ միասին խորոված ենք վայելում, դուք ասացիք, որ Սուրեն ջան, Դավիթ ջան, ինչ հարց ունեք, ինչի պետքություն ունեք, կարող եմ ձեզ օգտակար լինել։ Հիմա խնդրանք ունեմ Հրաչյա, այս մեքենան մի երկու օրով կտրամադրեք մեզ, մենք պատտվենք Միացյալ Նահանգներով։ Այ լավն է։ Խնդրեմ։ Լուրջ։ Բայելի։ Շնորհակալություն։ Երկու երեքօրից հետ կբերեմ, լավ։ Մենակ շատ հեռու չգնաս, կամ բան։ Հիմա բացելն է հարցը, չէ՞, բաց։ Այո։ Սոր կնոպկակա։ Շատ լավ։ Կզանգարեմ, եթե ինչ-որ բան չհասկանա։ Ահա։ Parkingis pidi hanam, չէ՞։ Չէ, հանածա։ Հա։ Drive-ը դրածա, այո։ Բա ինչի՞ չի գնում։ Փոքր ինչ շեղվեցինք մեր հաղորդման ֆորմատից, մի քիչ մեքենաներով շատ տարվեցինք։ Դավիթ, շատ հզոր շարժիչ ուներ այդ մեքենան, ափսոս հանձնեցինք, չմտածեցինք, որ մեր հաղորդման վերջին մասը կարելի էր այդ մեքենայով նկարել, ոգևորվել էինք շատ։ Կարծում եմ այսպես ավելի տպավորիչ է, բաց տանիքով։ Շատ լավ։ Հետաքրքիր է շատ Հրաչյան եւ կարծում եմ դեռ եւ ինքը եւ իր տղան բազում անգամներ ռեկորդներ կսահմանեն եւ կուրախացնեն մեզ բոլորիս։ Այո։ Կհպարտացնեն եւ բարձր կպահեն հայ ազգի անունը եւ պատիվը։ Շնորհակալություն Հրաչյա Առաքելյանին, իսկ ես հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն է։ Եվ Դավիթ Վարդանյանը հատուկ Լոս Անջելեսից ձեզ համար։ Հետևեք մեր հաղորդումներին։ Ցտեսություն։